Ի սկզբանե ակնհայտ էր, որ ստորագրված հուշագիրը լինելու է այսպես շատ փխրուն ու դրա իրագործման համար կան մի շարք մարտահրավերներ, որոնցից մեկը հենց Իսրայելն է, տվյալ դեպքում Լիբանանում Իսրայելի գործողությունները, որում մենք այդ մարտահրավերին ու խոչընդոտին ականատես ենք եղել նաև բանակցային գործընթացի ողջ ընթացքում։ Հուշագրի կնքումից հետո, երբ որ Իսրայելի պաշտոնական դիրքորոշումն էլ այս մասով հայտնի դարձավ, ակնհայտ էր, որ այս ուղղությամբ առնվազն խնդիրներ լինելու են։ Ու հաստատի Իրանը բազմիցս հայտարարել է, որ լիբանանյան ճակատը դիտարկում է որպես մեկ միասնական Իրանի ճակատի մաս, ու այս ուղղությամբ հրադադարը ևս Իրանի համար առաջնահերթություններից մեկն է ներկայացվում։ Հաստատի հենց հուշագրի առաջին կետը ևս էլի առնչվում է Լիբանանին, հետևաբար այս պայմաններում ակնկալելի էր, որ Իրանը փորձելու է ինչ-որ ճնշում գործադրել կամ հնարավորինս հասնել Լիբանանում հրադադարին, ու տվյալ դեպքում հաստատի մենք տեսնում ենք բանակցությունների հետաձգում Լիբանանում ռազմական գործողությունների դադարեցման պահանջով, բայց սա իրականում դեռ չի նշանակում, որ առհասարակ բանակցություններ տեղի չեն ունենա։ Հնարավոր է օրինակ ռազմական գործողությունների որոշակի թույլատում լինի, ու այդ պայմաններում բանակցությունները իսկապես տեղի ունենան, ինչպես օրինակ եղել է նախորդ փուլերի դեպքում։ Այսինքն այս պայմանությամբ մենք զոտականատես ենք լինում էլի ճնշման լծակների գործադրման, քանի որ մեծ հաշվով թե Իրանը եւ թե Միացյալ Նահանգները շահագրգռված են շարունակել բանակցությունները, ու այս հատմատեքստում հատկանշական է նաեւ մեզ համար Միացյալ Նահանգների արձագանքը ուղղված Իսրայելին, այսինքն մենք ունենք հստակ քննադատություն Իսրայելի գործողությունների վերաբերյալ, բայց հաստատի այդ քննադատությունը դեռ գործնականում իր նպատակին չի ծառայել եւ հաստատի Իսրայելը չի դադարեցնում ռազմական գործողությունները։